ճանաչում եմ քեզ մոտ մին վճամա բայց արդեն ձեր տանն ենք հակտ բարակ պիժամա ամեն ինչ կայֆոտ է որոդի սաղլավա սեղանի կոնյակ միրգ սոկ փախլավա պատմում ես ինչ որ պատմություն քեզանից ես է ավրցնում եմ որ խոսաս մեզանից բայց ընդհանուր տենց հարմար լրված ենք մի հատ մեզ ձիվանը հենց այդ ձիվանին փրված ենք Դեսքդ լավնա բան չունեմ ասելու Խոսացածըդ լիքը բան հակասելու Բայց դե վեճ է երկուսիս է պետ չի Դու խոսում ես ես լսում եմ, լեցում եմ, խմում եմ Մենակ մի երկու թեմա ասի կասկած ընգավ մեջը Սպասում եմ խոսած ջոգեմ դրա վերջը Բայց դու հացրում ես, երբ տալիս եմ արձ Մեկ էլ ներքին ձայնս, քեզ ասաց Այ տերդ կարմիր այ տերդ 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 Կորես կյանք Չէ, չէ Իսկ չնչես Այ չէ, չկամ դրս հան Հաստատ Չէ նատուրի վաբշե Սկոնյակ եմ խմում Պարում ես մի հատ տենց տեխնո նարկոշ ինչ որ երկի տակ Նայում եմ քեզ ոբշի չդզող վարնայա Ինձ է կոնյակ արդեն նորմալ թուլ ցրելա Ես խմած եմ քեզ է նորմալ ուր ցրելա Եկար պատը տվար մայկա ու լիվանած ասի Օքեյ նո պրոբլեմ ու գնաց վեկալար ինչ պետքա Որ լինի անվտանգ ու իրար հետ գնացինք Կոնեն ջարան մտանք Մեկ էլ հանգար ծերախոսությունք Գենքից ջոգի որ պտի վրազենք Բայց ասել էիր ոչ պսակված ես դե ոչ ընկեր Զանգյան ունի տեղ ինչ որ սմայլիկով պագոն զենքեր Դե պարզ է անելիքս հանգիստ արեցի Մի երկու ժամ հետո շորերը սակնվա ու գնացի Դնից ելնելու ստենում եմ մեկին ձեռը պլոմբիր Ջոգի որ ունես տեր, տերդ է կարմիր Այ տերդ կարմիր այ տերդ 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 Այ տերդ կարմիր այ տերդ